Ընկերներ, մի թեմա կա, որ ինձ շատ անհանգստացնում է, ես որոշեցի, որ այսպես վիդեո տարբերակով ձեզ կանդրադառնամ ու կասեմ։ Ժամանակին մինչև մի քիչ առաջ իմ հեռախոսահամարը, գործնական հեռախոսահամարը հրապարակված էր դասընթացների հայտարարությունների տակ և բիզնես խորհրդատվության կամ մարքեթինգ խորհրդատվության համար ինձ դիմելու համար։ Քանի որ ես վերջերս ակտիվացրել եմ իմ YouTube լայվերը, շատ տարօրինակ մարդիկ մտնում են իմ էջեր ու գիշերվա տարբեր ժամերին ու լայվերի ժամանակ հատկապես սկսում են զանգել։ Ցավոք սրտի ստիպված եմ հեռացնել հեռախոսահամարը, ես իմ հեռախոսահամարը բոլոր հարթակներից հեռացրել եմ ու շատ մտահոգված եմ այս հարցով։ Երեխեք ջան, ձեզնից շատ խնդրում եմ, մի անցեք անձնական սահմանները, դա մարդու իրավունքների շատ կոպիտ խախտում է, շատ տխուր եմ ասում այդ մասին, շատ վիրավորված եմ, շատ նյարդայնացած եմ։ Մոտավորապես լայվի ընթացքում 10 և ավել անգամներ զանգող մարդուց ու մարդկանցից ու բլոկել եմ բնականաբար բոլորին, հետո Instagram-ում անիմաստ կոմենտներ և այլն, չեմ կարող Instagram-ում դնել բոլորին հերթով բլոկել, ստիպված եմ բլոկել, բայց խնդրում եմ մի արեք այդպիսի բաներ, դա իսկապես մարդու անձնական տարածքի խախտում է ու եթե դուք մարդուն տեսնում եք ուղիղ եթերներով ու ակտիվացած, դա դեռ չի նշանակում, որ դուք իրավունք ունեք անցնել իր անձնական սահմանները։ Ցավոք սրտի ջնջում եմ բոլոր հեռախոսահամարները, այսուհետև իմ համար ինձ հետ բոլոր գործնական կապերի դեպքում ոչ մի հեռախոսահամար չեք ունենա, մինչև ինձ անձնական չգրեք, չհասկանամ ինչի համար եք գրում, չճանաչեմ ձեզ, ես ցավոք սրտի այլևս ոչ ոքի հեռախոսահամար չեմ տրամադրելու։ Մի քիչ լուրջ ստացվեց այսօր, մի քիչ էսպես ստացվեց։